Ողջույն բոլորին, ձեզ եմ ներկայացնում նոր կայք մեր շատ սիրելի ադմինիստրատորի կողմից, Leon Bitcoin-ի ադմինիստրատորի կողմից բացվել է նոր կայք, որի անունն է Leon Bank։ Նույն համարյա թե կայքը, ուղղակի այստեղ մարքեթինգը մի քիչ ուրիշ է, ու այստեղ ավելի ինձ թվում է հարմար է աշխատելը, քան այս մի կայքում, որովհետև այստեղի տոկոսները իրոք շատ բավականին լավ են։ Կայքը մեզ տրամադրում է 50% մաքուր գումար ամսական կտրվածքով, այսինքն եթե դուք ներդրում կատարեցիք օրինակի համար 1000 ռուբլի, օրեկան դուք ստանալու եք 50 ռուբլի եւ 1 ամիս ընթացքում 1500 ռուբլի։ Եվ 1 ամիս հետո ձեր այդ դեպոզիտը չի կորելու, ինքը աշխատույա միջև, ну, ինչքան որ ռեզերվը մնա, ինչքան որ կայքը աշխատեց։ Առաջի օրն է կայքը աշխատում, ես նաեւ ասել եմ դրա մասին մեր Telegram-յան ալիքում, կարաք միանաք, որտիսի բաշտողնեք նորությունները, ամեն առաջինը ես ընդդեմ տեղադրում եւ դրանից հետո արդեն նկարանում եմ տեսանյութերը։ Ներդրումը կատարվել 82000 ռուբլի, արդեն 1000-ից ավել մարդ ռեգիստրացիա եղել է Skype-ում եւ կանխիկացվել է 24 ռուբլի ընդամենը։ Այստեղ կարաք տեսնեք, որ մարդիկ կատարել են արդեն 10000 ռուբլի ներդրում, ինչ որ մեկը 5000 ռուբլի, ու ես ինքս կատարել եմ 2000 ռուբլի ներդրում։ Եվ նաեւ ասեմ, օնլայն պատճաշկան միշտ աշխատում է, կարաք մտնեք, եթե հարցեր կլինեն, դիմեք հենց ադմինիստրատորին։ Ես օրեկան ստանում 100 ռուբլի գումար է Skype-ից, կատարելով 2000 ռուբլի ներդրում, այսինքն 1 ամսվա ընթացքում 3000 ռուբլի գումար։ Այստեղ մեր գումարն է ամեն վարկյան ինքը ավելանում է, սխում ենք Subscribe, գումարը միանգամից նստում է մեր այս բալանսի վրա, որից էլ արդեն կարաք գումարը կանխիկացնեք ցանկացած ժամանակ, եւ նախ առաջինը միջով կանխիկացնելը պետք է մտնեք Nastroyki եւ Nastroyki.com գրեք ձեր Pair, Advocash եւ Perfect Money դրա անպանակները։ Так, մտնենք Paponis բաժինը, այստեղ ասեմ, որ կան ինչ-որ այսպես բոնուսներ, եթե բոնուսները չստացաք, ապա գրեք անպայման այսպես ադմինիստրատորին, ինքը ռուչնոյ ինքը կփոխանցի ձեր գումարը։ Ինչ ենք անում, հիմա ես ուղղակի ուզեմ ձեզ ներկայացնեմ, ինչպես կարաք ներդրում կատարեք Skype-ում եւ կանխիկացումը իհարկե Skype-ից եւ նաեւ առաջի կայքից Leonbit, կստացի կայքը նորմալ էլի աշխատում է, բավականին լավ ներդրումներ են կատարում, բայց ասեմ, որ այս տիպի կայքերում ժողովուրդ ջան առաջարկում եմ մաքսիմում կատարել 3000 կամ 5000 ռուբլի ներդրում, դա մաքսիմումն է, որովհետև 5000-ից հետո ադմինիստրատորը փակում է ուղղակի բլոկ անում այդ կայքերը, այսինքն այդ պրոֆիլները, եւ այդպես ինքը տալիս է հնարավորություն են մելկի մարդկանց, այսինքն են մելկի թվեր, ով որ գցելա, իրանք վաստակում են, իսկ ամենակորոպնի գցող մարդիկ, օրինակ 50000 ով որ գցելա, իրանք գումարները ցենց կայնելու է ու կայնելու է, իրանք չեն աշխատելու գումար։ Այսպես է ցենց դրված էս պրինցիպը, կամ չգիտեմ ոնց ասեմ, որ ճիշտ լինի։ Ну, կայքերի աշխատանքը այսպես է իրականացվում, այս տիպի կայքերի աշխատանքը այդպես է իրականացվում, գրուպնի վկլատչիկներից, այսինքն վերցնում են, օրինակ մեկը 10000 ռուբլի գցեց, 10000 ռուբլին վերցնում է իր edge block-ը անում, իսկ մնացած օրինակ ով որ գցել է 1000 ռուբլի կամ 500 ռուբլի կամ 100 ռուբլի, իրանք տալիս է գումար։ Ինչ մայ այդ բառը պարզ էր։ Հիմա եկեք կանխիկացնեմ ինչ որ չափի գումար, 57 ռուբլի գումարա եկել, հոգսած ես այսօր արդեն կանխիկացրել եմ գումար Leon Bitcoin-ից։ Սխմենք VVST 57 ռուբլի, ստուգենք մեր Pair դրամանակը, գումարը եկավ 1 վարկյան ընթացքում Leon Bitcoin-ից, առաջի կայքը վճարում է։ Եվ երկրորդ կայքից դեռ չեմ կանխիկացրել, ուզում եմ մետել կանխիկացնեմ, թիմումս արդեն կա 68 հոգի մարդ։ Ну, մեծ թիմ է, իրոք հիմա ակտիվ աշխատում եմ այդ ուղությամբ եւ ըստմա լավ էլի արդյունքների ստեղ նույնպես կհասնեմ։ Ստուգենք գումարը եկավ 22 ռուբլի Leon Bank.biz։ Համարյա թե նույն կայքն է, նույն աունով, համարյա թե, ну, ամենակարևորը կայքերը վճարում են։ Հիմա ներդրումի պահը, որովհետեւ, ну, ուզում եմ ցույց տամ, որովհետեւ մարդիկ կան, ովքեր չգիտեն ինչպես կատարել ներդրում Pair-ից այս կայքի մեջ։ Կոպի ենք անում ես իրանց Pair դրամանակը եւ մտնում ենք Pair, սխմենք VVST, ընտրում ենք Pair տարբերակը, 101 ռուբլի ուզում եմ գումար ներդնեմ եւ սխմենք VVST ուղղակի։ MasterKey, եթե ունեք, գրում եք եւ Perevodi ես ID-ն ուղղակի կոպի ենք անում եւ դնում ենք այստեղ։ Սխմենք Private-ից ID եւ ինքը ասում է սրեստա զաչիս լինի։ Եթե չգիտեք ձևերը կամ ինչ որ մարդ չգիտի, ով ձեզ ծանոթ է, ասեք թող սխմի ինստրուկցիա եւ այստեղ ինքը ամեն ինչ ասում է ինչպես դա կատարել։
Մտենք վկլադի, իմ մոտ կա արդեն 2102 ռուբլի գումար, ստեղ 22 ժամ ընթացքում արդեն դարձավ 105 ռուբլի, և ոնց տեսակ ինձ ավելացավ 1% ավել գումար, ոնց որ ստեղ գրված է, այդքան էլ ինքը ավելացրեց գումար, այսինքն եթե դուք 1000 ռուբլի հիմա ներդրում կատարեք 3%, այսինքն 30 ռուբլի ավել դուք գումար կստանաք այս դեպոզիտ բաժնում։ Մի մոռացեք ռիսկերի մասին, ռիսկեր միշտ եւ ամենտեղ կան, միտեղ շատ է, միտեղ ցածր, միտեղ քիչ է, բայց ամեն դեպս միշտ ռիսկեր կան։ Այս կայքում էլ նույնպես կան, բայց ամեն դեպս մենք հիմա ամենա ցածր ռիսկի տակ ենք, որովհետեւ կայքը նոր է բացվել եւ դրա մասին գիտեն շատ քիչ մարդիկ։ Ամեն դեպս համեմատած ուրիշ կայքերի հետ։ Երևի թե վсё, ժողովուրդ ջան, ռեգիստրացիա լինքը կթողնեմ նկարագրությունների բաժնում, կարաք թիմ հավաքեք, նաև ձեր լինքը կոպի անեք, թիմ հավաքեք, եւ ամեն կանխիկացումից, եթե օրինակ ձեր հրավիրած մարդը կանխիկացրեց 100 ռուբլի, դուք ստանում եք 10 ռուբլի գումար։ Եվ այդպես կարաք գումար վաստակեք։ Շնորհակալություն եմ աղթում վիդեոյի դիտման համար, դրեք լայքեր, ռեգիստրացիա եղեք կայքում, մարդ հրավիրեք, առանց մարդ հրավիրելու էլ կարաք աշխատեք, ոնց էս հարմանք լինի, միացեք մեր Telegram-ի ալիքին, որպեսզի բաշտ օնեք նոր տեսանյութերը։ Հաջողություն բոլորիդ։